Ապրիլի 14-ին տեղի կունենա Արցախի Հանրապետության նախագահի ընտրության երկրորդ փուլը։ Վիճակայունությամբ որոշվել է քվեաթերթիկում տեկնածունների անունների հերթականությունը։ Մասի Սմայլյանը կլինի առաջին, իսկ Արայիկ Հարությունյանը երկրորդ համարը։ Սմայլյանի ներկայացուցիչ բացակայության պատճառով նրա փոխարեն վիճակայունությանը մասնակցել է հանձնաժողովի անդամներից մեկը։ Առաջին համարը կլինի Սմայլյան, երկրորդը Հարությունյան։ Հանրապետության նախագահի ընտրության քվեաթերթիկը կլինի սպիտակ գերկողմ պաշտպանիչ շերտով, ամփոփելով մարտի 31-ին տեղի ունեցած ընտրությունների արդյունքները։ Կենտրոնական ընտրական հանձնաժողովի նախագահը ներկայացել է խորհրդարանի մանդատների թիվն ըստ քաղաքական ուժերի։ 2020 թվականի մարտի 31-ի համապետական ընտրությունների արդյունքներով Արցախի Հանրապետության ազգային ժողովն ընտրված համարել։ Երկրորդ, Արցախի Հանրապետության ազգային ժողովի պատգամավորական մանդատները բաշխել հետևյալ կերպ. Ազատ հայրենիք ԿՄԴ կուսակցությունների դաշնքի ընտրական ցուցակ 16 մանդատ։ Միասնական հայրենիք կուսակցության ընտրական ցուցակ 9 մանդատ։ Արցախի արդարություն կուսակցության ընտրական ցուցակ 3 մանդատ։ Հայ հեղափոխական դաշնակցություն կուսակցության ընտրական ցուցակ 3 մանդատ։ Եվ Արցախի ժողովրդավարական կուսակցության ընտրական ցուցակ 2 մանդատ։ Կայացած համապետական ընտրություններին մասնակցել է քվեարկելու իրավունք ունեցողների 72.5%-ը։ Հանձնաժողովը վերահաշվարկի դիմում չի ստացել, իսկ ենթադրյալ իրավախախտումների վերաբերյալ դատախազությունը հարուցել է քրեական գործեր։ Սրբույի Արզումանյանի գնահատմամբ խախտումները չեն ազդել ընտրությունների արդյունքների վրա։ Այս ընտրությունները Արցախի ընտրական պատմության մեջ առաջին անգամ են, որ համատեղվել են երկու համապետական նշանակության ընտրություններ միասին։ Պետք է փաստել, որ տեղամասային ընտրական հանձնաժողովներից և ընդհանրապես ընտրական հանձնաժողովները փորձել են հնարավորինս բարձր մակարդակով, որակյալ աշխատանք մատուցելով իրենց աշխատանքը կազմակերպել։ Ինչքանով դա ստացվեց, հանրությունը ինքը կդատի։ Կենտրոնական ընտրական հանձնաժողովը հաստատել է նախագահի ընտրության երկրորդ փուլի նախապատրաստման և անցկացման հիմնական միջոցառումների ժամանակացույցը։ Նարեկ Սահակյան, Մերուժան Հայրապետյան, օր։